ուրեմն ես դա հիմնավոր բան չեմ համարում, սանդիկ լինելը, եթե կարող է մարդը լինի քավոր սանդիկ, բայց իրար հետ բարեբարլուս չունենան, սա մեխանիկորեն վերցնել, դիտարկել ինչ-որ արդարադատության հիմքում դնել, սա չի կարելի այդպեսի երեխայական մոտեցում ցուցաբերել։ Դրա համար եմ ասում, հարգելի լրագրողներ, դուք գիտեք, որ ես երբեք չեմ խուսափում ձեզնից, ձեր հարցերից, որովհետև դրա առիթը չկա, դրա անհրաժեշտությունը, բայց նորից եմ ասում, եկեք մի քիչ համբերատար եղեք, սպասեք, տեսնենք իրանք ինչով են հիմնավորում։ Ի վերջո գործող օրենսդրության, մասնավորապես համանրական դատարանի մասին Հայաստանի Հանրապետության համանրական օրենքի համաձայն, ասում է, որ նախաձեռնող կողմի վրա է մնում ապացուցման բեռը։ Այսինքն իրենք պետք է ապացուցեն ազգային ժողովում, որ հիմնավորը իրենց միջնորդությունը, պատգամավորը ինչի համար պետք է քվեարկի։ Քննարկումներ ունեք, խմբակցությունը կմիանա։ Այս պահին խմբակցությունում քննարկում չի եղել, անպայման կարծում եմ կլինի, որովհետև սա այնպեսի հարց է, որ մենք ի վերջո պետք է մեր դիրքորոշումը արտահայտենք։ Համենայն դեպս մեր սկզբունքը մեկն է, ինչպիսի քննարկում կլինի, չի լինի, ինչ որոշում կկայացնի, մենք պետք է վերկանգնենք անձնավորված ձևով կադրային հարցեր լուծելուց։ Այսինքն մենք այսօր ասում ենք, մենք նոր Հայաստանում ենք ապրում, եթե նոր Հայաստանում նախկին բարքերը պետք է կրկնվեն, այսինքն անձնական նկատառումներով մարդիկ ազատվեն, նշանակվեն, ուրեմն ոչ մի առաջընթաց չկա, բարգավաճ Հայաստանը դա կարևորում է որպես ելակետային սկզբունք։ Ես ասել եմ, էլի եմ կրկնում, չկարծեք, թե դա լեզվիս վրիպումն է եղել, սայթակումն է եղել։ Հրայր Թովմասյանը իմ աչքի լույսը չի, Հրայր Թովմասյանին բարգավաճ Հայաստան խմբակցությունը դեմ է քվեարկել նախորդ գումարման ազգային ժողովում, բայց այստեղ մենք անձի խնդիր չենք լուծում, իսկ ասես եկեք վերանանք, եւ երբ է գալու այն ժամանակը, այս գործող իշխանությունը գիտեք, երբ հանրության վստահությունը իսկապես շարունակի պահպանել, որովհետև նախկինում ունեցել է, բայց հիմա ոնց որ թե ահագին նահանջ կա, երբ որ ինքը ապացուցի, որ ինքը նախկինի սխալները թույլ չի տալիս այդ անձնավորված նկատառումներով մարդկանց հետապնդել, հետևից ընդնել, հիմքը կա, խնդրեմ, դրա համար եմ ասում, հիմա ես ինչ կարծիք եմ, որ արտահայտեմ, քանի որ ես առիթ ունեցել եմ արտահայտվելու այդ ինքնահռչակ ՍԴ նախագահի գործողությունների դեմ, հիմա ես ինչ եմ ասեմ, դա որակվել է որպես սուբյեկտի, դրա համար խնդրում եմ մի փոքր համբերատար եղեք, սպասեք, թող իրանք ներկայացնեն փաստարկները, կտեսնենք իրանք ինչպես են հիմնավորում։ Ես այս պահին չեմ կարող ոչ դրական, ոչ էլ բացասական իմաստով ներկայացնել բարգավաճ Հայաստան խմբակցության կարծիքը, որովհետև նախ խմբակցությունում խնդիրը չի քննարկվել, երկրորդ ես չեմ այն անձը, ով որ որոշի, որ ինքը պետք է ներկայացնի խմբակցության դիրքորոշումը։ Նախագիծն անցկացնելու համար 80 ձայն է պետք, ըստայության հենց իմ քայլի պատգամավորները կբավարարեն, բայց վերջնական որոշումը ամեն դեպքում լինելու է ՍԴ-ի 6 դատավոր անդամ պետք է հաստատ, այս իրավիճակը, հա, եթե վելուց եք, ինչ եք կարծում, 6 դատավոր անդամ կգտնվի, որ կողմ կքվիարկի, որպեսզի ես հուշակությամբ չեմ կարող զբաղվել։ Գիտեք, տեսեք, հիմա դուք ինձ հարց չեք տալիս, ասենք, չեմ ուզենա վիրավորել որևէ մասնագիտությամբ զբաղված անձի, ասենք Վարսավիի կամ չգիտեմ ինչի, բոլորին էլ հարգում եմ, բայց դուք խոսում եք համանրական դատարանի անդամների մասին, եւ ես անձամբ նորից եմ ասում, այդ մարդկա ու մեդ եսքի անձամբ բարևածել չկամ, անձերից վերանում ենք, այստեղ մենք գործ ունենք կատեգորիա, ես հավաստիության կանխավարկածով եմ վերաբերում համանրական դատարանի անդամների գործողություններին, այնտեղ երեխաներ չեմ, որ ասենք մանկապարտեզային մթնոլորտը, իրանք շատ լավ հասկանում են, որ եթե վաղը հանգարց պարզվեց, որ իրանք իրենց քվեարկությամբ հարուցել են օրենքի զայրույթը, իրանք պատասխան են տալու, բայց ես ասել, որ այսօր 6 անդամ կամ դատավոր կոմ կքվեարկեն, չգիտեմ, 3-ը դեմ, ես դա չեմ կարող ասել։ Մի բան էլ ասեմ, շատ ներողություն, տեսեք, դուք ասում եք 80 ձայն է, այո, 3/5-ը 132 պատգամավորի, 80 ձայն է անհրաժեշտ, բայց ես կոչ եմ անում այդ 80 ձայնը, ով որ պետք է տա, ես չգիտեմ ովքեր կանեն, գուցե միայն իմ քայլից չլինեն, գուցե լինեն նաև, գուցե, խնդրում եմ, բառը չանտեսեք, գուցե լինեն նաև մեր խմբակցունից, լուսավորից, ամեն մարդ իր քվեի արժեքը պետք է գիտակցի, որովհետև փառկասում մի բանից եմ, օրինակ ես առանձնապես գո, ոնց որ թե պատմությունը ցույց է տալիս, որ ոչ մեկի առարկա անպատասխան չի մնում, եւ ամեն մեկս պետք է գիտակցենք մեր այդ քվեարկությունը, որ դա ոչ թե ընդհանրապես կոճակ սեղմելա, այլ դա պատասխանատվության զգացում է այնպիսի հարցերի շուրջ, որոնք վերաբերում են ոչ ավել, ոչ պակաս մեր երեխաների ապագային։ Իսկ պրոցեսը իրավական տեսանկյունից դուք ո՞նց եք գնահատում։ Իրավական տեսանկյունից
իրենք որևէ խախտում քուլ չեն տվել, այս պայի դրությամբ իմ քայլը դաշինքը ղեկավարվելով ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի եւ Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարանի մասին սահմանադրական օրենքի պահանջներով այս պայի դրությամբ նա խախտում քուլ չի տվել, որովհետեւ ընդհանրապես նա նախաձեռնություն է դրսեւորել եւ ես իրավունք ունեմ իմանալով օրենքը հակառակ բան հիմա հայտարարել ձեր առաջ ունենալով ասենք թե որոշակի նկատառումներ դրա մասին ասում խնդրում եմ մի քիչ համբերատար լինեք թող նիստը լինի նիստը գումարվի հնչեն կարծիքները մենք տեսնենք իրանք ինչպես են համոզում որևէ մեկը ոչ պարտավոր է ոչ էլ դատապարտված է ոչ էլ ստիպված է որևէ քվեարկություն կատարել բարգավաճ Հայաստան խմբակցությունը քվեարկելու է իր ներքին համոզմունքով եւ այսօր շրջանառության մեջ են դրվում տարբեր խոսակցություններ թե բան մեր հետ էսիշնա հանդիպել կամ չգիտեմ չկա նման բան մենք քվեարկելու ենք մեր համոզմունքով եւ որևէ մեկը պատահական չեմ ասում չի կարող ներգործել մեր խմբակցության որևէ անդամի օբյեկտիվ կարծիքի վրա կարո պետրոսյան մեկ այլ թեմայում ես այսօր ժողովուրդը հրապարակել է տեղեկատվություն այն մասին որ ԿԲ-ի նիստում ամեն դեպքում որոշվել է շահագործել ամուսարը եւ վարչապետը ասել է եւ ստամբուլյան կոնվենցիան պետք է վավերացվի միգը այսօր ժողովրդի աղբյուրները ճիշտ են ասում եւ արդյոք խորհրդարական միջանցքներում կան նման խոսակցություններ այսինքն քայլում նման դրամատություն կա եւ ստամբուլյանի մասով եւ ամուսարի մասով միջանցքներում համարի ամեն ինչ կա այդտուներ խոսակցություն, բայց մենք չպետք է լրջությունը անտեսենք եւ միջանցքերի խոսակցությամբ ղեկավարվենք եւ կարծիքներ հայտնենք։ Կոնկրետ, եթե իմ քայլը դե ակցիա կարող է լինել դա նրանց համանդրական իրավունքն է խաղաղ առանց զենքի երթեր ցույցեր հավաքներ անելը թող հավաքը արվի թող իրենք ներկայացնեն իրենց ասելիքը մենք գնահատական կտանք բայց այսօր կանխակալ վերաբերմունք արտահայտել որևէ բանի վերաբերյալ դա անպատուղ զբաղմունք է հասկանում եք այդ լրջությունը չպետք է թողնել երբեք չպետք է անտեսել դու չպետք է քեզ համարես քաղաքական գործիչ միայն նրա համար որ ով ինչ ասի դու քեզ պարտք համ քո պարտք համարես հակադարձել մենք դրա մեջ պետք է լրջություն տեսնենք այո ամուսարները մեր ցավոտ քտերից մեկը դրա վերաբերյալ մեր կուսակցության ղեկավար պարոն Ծառուկյանը հստակ արտահայտել է իր դիրքորոշումը առայն որ պետք է հիմք ընդունել բացառապես ժողովրդի կարծիքը եւ ես չեմ կարծում որ ժողովրդի կարծիքը զուրկ է նաեւ մասնագիտական հիմնավորումից Պարոն Պետրոսյան, ինչ կարծիք ունեք այս հրաժարականների մասին, ֆակտորների հետևում, կարծես երկու ուժային ղեկավարները հրաժարական դրեցին։ Անձամբ որևէ ղեկավարի հետ որևէ մտերմություն չեմ ունեցել, ոչ պարոն Օսիպյանի, ոչ պարոն Վանեցյանի, բայց այսինքն ուզում եմ, որ խնդրում եմ, որ իմ կարծիքը ընդունեք բացառապես անձնական հարցությունից դուրս։ Ես Իհարկե, հիմա առիթ ունեցել եմ նաև քննադատելու թե ոստիկանության գործողությունները, թե առանձին առումներով ազգային անվտանգության, բայց ես չեմ կարող ինձ թույլ տալ բացասական կարծիք հայտնել անձամբ կոնկրետ Վանեցյանի գործունեության մասին, չեմ կարող ես բացասաբար արտահայտել, բայց ավելի շատ իրենք գիտեն իրենց հրաժարականների շարժառիթները։ Ինձ համար ես կարող եմ ասել, որ այսպես չարտահայտվեմ ինձ համար որպես պաշտոնյա։ Իմ կարծիքով մեր երկրի համար Վանեցյանը որպես այդպիսի պաշտոն զբաղեցնող անձ վատ չի կատարել, չի թերակատարել իր դերը։ Այս Վանեցյանի հրաժարականի տեքստը ես երեկ մի գրառում արեցի Facebook-ում, որ հրաժարականներ կա, որոնց համար օրինակ ես ապսոսանք եմ ապրում, դրանցից մեկը իմ համար Վանեցյանի հրաժարականն է։ Ես նորից եմ ասում, մենք որևէ անձնական շփում եղել է մեկ անգամ, բոլորովին այլ կապակցությամբ, բացարձակ կապ չունեցող ազգային ժողովի գործունեության շատ պատահական հանդիպում ա եղել, բայց ես տեսնելով իսկապես ինքը թողելա սրտացավ մարդու տպավորություն։ Հիմա այն չի, որ ինքը արդեն պաշտոնյա չի սկսեն քարկոծել ոմանց նման, որ Վանեցյանին կարող է տեսնելուց պատերի տակով են մանեկի, հիմա Վանեցյանը պաշտոնի չի, արդեն իրանք դարել են հերոս։ Մեր ոճը չի դա։ Մենք մարդկանց գնահատում ենք օբյեկտիվ կապչուն այդ մարդ այդ պահին պաշտոն զբաղեցնում է, չի։ Ես անձամբ մեծ հարգանքով եմ վերաբերում իր անձին եւ կուզենայի իրեն տեսնել շարունակել այդ գործունեությունը, այդ կարգավիճակում, բայց կներեք, բայց կոնկրետ ասենք, ինչ շարժարի թեղել, ես չեմ կարող ասել, որովհետեւ իսկապես կան բաներ, որ մենք չենք կարող իմանալ։ Վաղը միսօր ես ինչի պետքա ավելորդ շտապողականություն դրսևորեմ, հետո փոշմանեն իմ արտահայտած կարծիքը։ Հավաստի ասում եմ ձեզ, որևէ ինֆորմացիա չունեմ։ Ես էլի եմ ասում, վերահաստատում եմ իմ կարծիքը։ Ինձ համար առնվազն ափսոսանք հարուցեց Վանեսյանի հրաժարականը, բայց թե կոնկրետ ինչ պատճառներ կան, ժամանակն ու տարածումը երևի ավելի բովանդակային կանդրադառնան այդ հարցերին։ Գիտեք, եթե ես հիմա կանգնեմ, ասեմ, որ ես Վանեցյանի հրաժարականի վերջաբանում ենթատեքստ չեմ տեսել, դա կնշանակի չհարգել
ձեզ կանգնել ձեր երեսին նայել, բայց իհարկե, բայց եթե մարդը անցյալ ունի, մարդը ներդրում ունի, այո, հրաժարականը նրա նման մարդու համար չի կարող լինել ընդամենը այս պահին որոշեց արեց։ Իհարկե եղել են պատճառներ, բայց ես իրավունք չունեմ գուշակությամբ զբաղվել։ Ես միայն ասում եմ, որ ինձ համար անձամբ, նորից եմ ասում, մենք որևէ անձնական մտերմություն չենք ունեցել, բայց իր հրաժարականը ափսոսանքի արեց։ Մանավանդ որ խոսակցություններ կա։ Խոսակցություններ կարող են լինել, գիտեք, մեր կուսակցության շարքերը, մեր կուսակցությունը կարակի հերթի մարդկանց, ասենք, չի միավորում, որ ով ուզի այդ պահին որոշի կարակ գնել, գա շարքի ընդդեմ։ Ուրեմն ցանկացած քաղաքացի, ով որ ուզում է մտնել մեր կուսակցություն, նա պետք է ընդունի մեր կուսակցության գաղափարախոսությունը, մեր կանոնադրական խնդիրները նրա համար ընդունելի լինեն։ Ես չեմ կարող ասել այդպեսի կարծիք հայտնել, մեր կուսակցության մուտք գործելը դա քաղաքացու իրավունքն է, բայց այնպես է, որ այդ իրավունքը բնականաբար գնահատվում է մեր կուսակցության կողմից։ Ես որևէ բանով չեմ կարող ոչ ասել ցանկալի է, ոչ իհարկե մի մարդ, ով որ հայրենանվեր մարդ է, ցանկալի է, բայց այսօր կանգնել ասել, որ այո, մենք ուզում ենք, որ Վանեցյանը, դա իմ ասելիքը չէ։ Եթե այդպեսի նախաձեռնություն կլինի, եթե այդպեսի զարգացումներ կլինեն, մենք ունենք կուսակցության ղեկավար, եւ ես երբեք որևէ հարցում, այդ թվում այս հարցում իմ կուսակցության ղեկավարից առաջ կարծիք արտահայտելու, կանխորոշելու, չգիտեմ ինչ տրամադրություններ ներարկելու ցանկություն չունեմ։ Բայց քննարկվել է երբ։ Շուկա էլ բան։ Ինձ ես տեղյակ չեմ, ես վստահաբար չասեմ, բայց որովհետև մենք ընդամենը երկու օր առաջ ենք պարոն Սարոյանի հետ հանդիպել, նման քննարկում չի եղել։ Թե հիմա ում մտքով ինչ է անցել կամ այստեղ ով ինչ է ուզում խաղարկել, ես դա չեմ կարող ասել, բայց այս պահին նման քննարկում ինձ հայտնի չէ։